Նստեքանդր։ Մարդցի սարգելի գործընկերներ, այսօր մենք պիտի քննարկենք մեր բյուջետային գործերի վիճակը եւ նաեւ մենք արդեն պիտի սկսենք պլանավորել, այսինքն ընդանում է գործընթացը 2022 թվականի բյուջեի նախագծի ձևավորմամբ։ Ընդհանուր առմամբ պետք է ասել, որ մեր բյուջետային գործերը վատ չեն եւ հարկային եկամուտների հավաքագրումները իրականացվում են առաջամցիկ տեմպերով եւ հիմա ակնհայտ է, որ մենք հարկային եկամուտները գերակատարելու ենք նաեւ երկրորդ եռամսյակում, այսինքն կիսամյակում, թե ինչքան այսօր երեկոյան պարզ կլինի վերջնական, որքան էլ տարինակ հնչի, մենք ես ավելի շատ պրոբլեմներ տեսնում եմ մեր ծախսային հատվածում, որովհետև ծախսերի արդյունավետությունը ընդհանրապես շատ լուրջ խնդիր է եւ այդ խնդրի լուծման ինստիտուցիոնալ համակարգերի մասին մենք պետք է անպայման մտածենք, որովհետև ծախսերի արդյունավետությունը առանցքային խթաններից մեկն է տնտեսական ակտիվության եւ նաեւ բյուջեի եկամտային մասի ապահովման։ Եվ սովորաբար ուշադրությունը միշտ լինում է ավելի լայն ուշադրություն եւ հետաքրքրություն լինում է եկամտային մասի նկատմամբ, նկատի ունեմ հանրային շրջանակներում, բայց իրականում ծախսային հատվածները նույնպես շատ կարևոր են եւ նաեւ հիմա ինչ առանձնահատկություն կա այսօրվա իրադրության մեջ, որ բյուջետային իմաստով մենք գտնվում ենք տարվա կեսին, բայց քաղաքական իմաստով շուտով սկսելու է նոր տարին եւ նոր ժամանակաշրջանը, որտեղ հնչել են կոնկրետ նախընտրական խոստումներ, լայնածավալ կապիտալ ներդրումների մասին ենք մենք խոսել, մենք խոսել ենք հարյուրավոր դպրոցների, հարյուրավոր մանկապարտեզների, տասնյակ ջրամբարների, հազարավոր կիլոմետրերով ճանապարհների կառուցման մասին, եւ մենք պետք է անխուսափելիորեն դա ապահովենք, եւ նաեւ տնտեսությունը պետք է, բիզնեսը պետք է տեսնի այդ խոստումները կատարելու մեր վճռականությունը եւ հետեւականությունը, որպեսզի նաեւ համապատասխան դիրքավորվի այդ գործընթացը իրականացնելու համար, որովհետեւ կառավարությունը քաղաքական խնդիրներ է դնում, իսկ դրանք մեր այսօրվա համակարգերով իրականացվում է մասնավոր հատվածի կողմից, մասնավորապես մրցույթներ են իրականացվում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Մենք մի թեմա էլ կա, որին ոչ այսօր, բայց պիտի անդրադառնանք անպայման, այդ պետական գնումների համակարգի կատարելագործումն է, որի ուղղությամբ մենք ճիշտ ասած բավականին աշխատանք արել ենք, բայց մենք այստեղ պետք է մտածենք նաեւ, թե այլ ինչ բարեփոխումներ կան, որոնք պետական գնումների համակարգը կդարձնեն հնարավորինս արդյունավետ, որովհետև եթե մենք խոսում ենք ծախսային հատվածի արդյունավետության մասին, այդ առաջին հերթին խոսում ենք գնումների համակարգի արդյունավետության մասին, ինչքանով է մոբիլ այդ գնումների համակարգը, ինչքանով արդյունավետ եւ ինչքանով համահունջ են քաղաքական խնդիրների հետ, որոնք մենք ձևակերպել ենք, եւ այստեղ մենք պետք է որոշակի մեխանիզմներ ունենանք գործընթացները ավելի օպերատիվ ձևով կազմակերպելու հնարավորություն ունենալու մասին։ Ես որպես մտածելու նյութ նախկինում մենք խոսել ենք այս թեմայի մասին, որը իհարկե պարզ թեմա չի, խոսքը գլխավոր կապալառուի ինստիտուտի ներդրման մասին է, որը մեզ հնարավորություն կտա շատ դեպքերում կայացնել արագ որոշումներ եւ իրականացնել այդ որոշումները ավելի արագ, քան մենք նախատեսում ենք։ Ուրիշ պրոբլեմներ ունենք մենք ծախսերի իրականացման ոլորտում, եւ ես իմ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ կան ընկերություններ, որոնք այդ թեմաների մեջ մասնագիտացած են, ենթադրենք, օրինակ ես նախորդ օրը մարզերից մեկում մի իրավիճակի բախվեցի, երբ որ դպրոցի շինարարության մրցույթը հայտարարված է, ֆինանսավորումը կա, նախագիծը կա, եւ արդեն, եթե չեմ սխալվում, երկու տարի
դատական քաշքշուկա տեղի ունենում։ Այսինքն սահմանամերձ գյուղում, երբ որ դպրոցը պետք է արդեն կառուցված շահագործման հանձնված լինել եւ գործող դպրոցը ըստ էության ավերակ վիճակում է, եւ հիմա գյուղը երեխաները տուժում են այն պատճառով, որ երկու մրցույթի մասնակից ընկերություններ դատական process են հարուցել եւ շահագործման պլանավորված բոլոր ժամկետները ավարտվել են եւ դեռ հայտնի չի թե դպրոցը երկու կառուցվի։ Ես կարծում եմ, որ մենք այս դեպքերում պետք է մեխանիզմ ունենանք, որովհետեւ կներեք, մենք չենք կարա հույս դնենք, որ երկու ընկերություններ, չգիտեմ, կամ օրենսդրական որոշակի կամ քաղաքական որոշակի կարգավորումներ են պետք անել, որովհետեւ մենք այդ գյուղի երեխաներին պետք է բացատրենք, ինչ է, ոնց է, որ նախագիծը կա, ֆինանսավորումը կա, մրցույթը հայտարարված է, հաղթողը կա, այս դպրոցը չի կառուցվում եւ եթե մենք միջոցներ չձեռնարկենք, առաջիկա հնարավոր է եւս 3-4 տարի չկառուցվի։ Այնպես որ այսպիսի հարցեր կան եւ այս հարցերում մենք այլևս հապաղելու իրավունք չունենք, պետք է կայացնենք որոշումներ եւ այդ որոշումների արդյունքում մեր ծախսային հատվածը դարձնենք ավելի արդյունավետ։